Եվ այսպես մենք ունենք հյուր, սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրին, մեր հյուրն է թաքնագետ, խորագետ եւ փիլիսոփա Տրթատ Դոնիկյանը։ Բարելույս ձեզ։ Բարելույս։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու ու մեր տաղավարում լինելու համար։ Ուզում եմ խոսենք նախ թե ինչպես է սկսում ձեր առավոտները, հետո արդեն կխոսենք մասնագիտական գործունեությունից եւ կբացահայտենք թաքնագետ, խորագետ եւ փիլիսոփաների հա գործունեությունը ինչու՞ն է կայանում։ Ну, առավոտը սկսում է ամենակարևորը, որ բե բարձր լուսավոր մտքերով, ու լավ տրամադրության, որ այդ օրը ամեն ինչ հաջողակա լինելու, ու իմ գործունեությունը կարողանեմ լավ դրսևորեմ այդ օրը, եւ ում հանդիպելու եմ, իրանքել են լավ տրամադրության մեջ լինելու, եւ ցանկանում եմ բոլորը երջանի կլնեն այդ օրը իմ բոլոր գործունեության հանդիպածները եւ մնացածն էլ։ Նո, այդ մտքերով է սկսում իմ օրը։ Մի փոքր ես մեդիտացիա եմ անում, փակում եմ անում առավոտ շուտ։ Նո, հետո կարող է արձանք մի փոքր եւ հետո մյուս գործունեությունները։ Շատ լավ, ամենակարևոր դա է, որ բարձր տրամադրության մեկնարկենք առավոտները ու փոխանցենք մեզ հանդիպած ցանկացած մարդու հետ լավ տրամադրությունը։ Նախ ուզում եմ խոսել թաքնագետ, խորագետ։ Ինչ ասել է թաքնագետ եւ ինչ ասել է խորագետ։ Եկեք պարզաբանենք մեր եւ հեռուստադիտողի համար, որպեսզի ավելի հետաքրքիր լինի ու նրանք էլ հասկանան, թե ով է թաքնագետը, ինչ մասնագետ է եւ ինչով է զբաղվում։ Դե թաքնագետը սովորական մասնագետների մեջ չի մտնում, ստանդարտ, ինքը այն գիտելիքներով է զբաղվում, որտեղ նո գաղտնի են, բոլորին հասանելի չեն, թաքնված են, թաքնված են։ Նայ այդ գաղտնիությունը երկու տեսակ կա, էլի, ուրեմն առաջին գաղտնիությունն է, որ ինչ որ գաղտնիք հա, որ ոչ մեկ դրան հասանելի չի, այսինքն նո, ասենք ինչ որ հատուկ ծառայություն, ինչ որ գաղտնիք ունի, որ մենակ իրան գիտեմ, ոչ մեկ չի։ Նո, դա մի տեսակ գաղտնիքը։ Երկրորդ գաղտնիքը այն է, որ ինքը մեր ընկալելու սահմաններից է դուրս։ Ոչ թե ինքը, ասենք թե գաղտնիքը, ուղղակի երբ որ մենք հասունանանք, դա կընկալենք, ոչ թե փոքր երեխան շատ բաներ չի հասկանում, որ ասում են օրինակ ոնց է երեխան ունեցվում։ Ինքը չի հասկանում, բայց որ մի քիչ մեծանում է, հասունանում է, ինքը հասկանում է։ Հիմա այդ իմ թաքնագիտությունը ավելի շատ դրան է, որ պետք է մարդը հասունանա, ինչ որ մակարդակի իր գիտակցությունը բարձանա, իմաստություն շատանա, որ հասկանա, այդ տենց թաքնագիտությունը ավելի շատ դրան է զբաղվում, ոչ տենց որ հասանելի չի, ուղղակի ընկալելի չի ավելի շատ այդ, այսինքն տարիքում, այդ տարիքում ընկալելի չի, տարիքային չի կապված մարդու հասունության աստիճանից է կապված, որովհետև իր, ասենք, իմաստության աստիճանից է նաև կապված, որովհետև տարիքը կարող է շատ մեծ լինի, բայց մեկը ինքը էլի չհասկանա։ Չհասկանա, հա, այդ դրանից է կապված։ Խորագիտությունը դա խորքի մարդու ներսը, անկա ներքին աշխարհը, գիտակցության ներքին աշխարհը, ուսումնասիրող խորքը, մեր ներքին բնույթը, մեր էությունը ուսումնասիրելու մասին է։ Ուհ, հասկանանք ինչա այդ ներքին բնույթը ուսումնես, որը էլի տենց նո տենց մասնագետ որպես աճածն մեր երկրում չկա, նո տենց այդ դիտակը։ Այդ չկա հատուկ բուհեր, որտեղ հա, մեր մոտ չկա, ասենք, որտեղ ես ուրիշ տեղ եմ սովորել, մեր մոտ չկա տենց բու կամ ինչ որ բան դպրոց, որ սովորացնեմ, բացի ես ոնց որ հիմա դասավանդում եմ, այդ տենց գիտելիքներ եմ տալիս, թաքնագիտություն, խորագիտություն։ Այսինքն արդ դրսում եք սովորել, արդ երկրում եք սովորել։ Հա, արդ երկրում եմ սովորել, բայց տենց ստանդարտ բուհեր չէ, տենց ինչ որ ուսուցիչ եմ գտել, ուսուցիչներ, որոնց մոտ տենց այդ գիտելիքները սովորել եմ։ Ինչն էր հետաքրքիր, որ դու փորձեցիք այս ոլորտում խորանալ, որտեղ թաքնագիտություն, խորագիտություն շատերիս համար նորույթ է ու նորություն է, նոր մասնագիտություն է, ու ինչը ձեզ տարավ դեպի այդ ուղղությունը։ Նա առաջինը նայեք, ոնց որ մարդու ներքին աշխարհի ուսումնասիրությունն է շատ կարևոր, ու ոնց որ տեսնում ես, որ շատ խնդիրներ մարդիկ ունեն ու չեն կարող լուծումներ գտնեն, դու էլ ունես խնդիրները, որը չես կարող լուծումներ գտնես, որ ստանդարտ ձևով լուծումները չեն գտնում, ինչ որ
ու բավարարություն չես ստանում այդ լուծումներով, որ կա, որ տալիս է ինչ-որ մասնագետներ, դրա համար ոնց որ խորացա դրա մեջ, ավելի, հետո մեր երկում ինչ-որ տենց մի թեթև տենց բաղվողների հետ հանդիպումներ ունեցա, ու հետ հլա 90-ականների, չէ 80-ականների ժամանակ էր, հետո 90-ականների հենց սկզբին գնացի ուրիշ երկիր, տենց 25 տարի տենց ուրիշ երկրում եմ ապրել, 25-30 տենց տարի, տարբեր որտեղ գնալ գնացել եմ վերջին 5 տարին եկել, ու ուսումնասիրել եմ տենց տարբեր մասնակից, հենց այդ դրա մեջ, ոնց որ... Ավելի խորանալով. Խորանալ, սովորել, տենց ոնց որ սկզբի հոբի մակարդակի էր, հետո ավելի շատ խորացա, ոնց որ 30 տարում ինչ-որ գիտելիքներ ձեռք բերեցի, ընկալեցի, իմ փորձով անցավ, ու ոնց որ դարձա որ Հայաստան, որոշեցի ոնց որ օգնել մարդկանց, որտեղ հիմնական նպատակը օգնել մարդկանց, իրանց հոգեբանական տրավմաները, ցավերը, խնդիրները, հետո իրանց նպատակը կյանքի գտնեն, ինչի համար են ապրում, չին ամեն ինչ անում, որ հանուն ինչի են դա անում, տենց խնդիրների լուծում, տենց փոքր դպրոց որ հիմնեցի, տենց հիմա մի քիչ լայնացել է, բայց շատ քիչ էլ տենց, ու տենց հարցեր շատերին չեն երկում, որտեղ համ փիլիսոփայությունն է, համ հորագիտություն, թագնագիտություն է դպրոցում, համ արվեստ, համ տարբեր բաներ էլ։ Այսօր հենց այս պահին մեզ և հեռուստադիտողի մոտ հաստատ հարց առաջացավ, արդյոք հոգեբանություն չի կամ հոգեբանները չեն կարող օգնել, որտեվ բոլորը գիտեն հոգեբանների, հա, հոգեբանին դիմելու մշակույթը որն է, և շատ հաճախ այնտեղ սեանսներ են անցնում հոգեբանի մոտ, արդյոք սա հոգեբանությունը չէ։ Դե ավելի շատ հոգեբանները, հոգեբանությունը, որ առաջացել, ասենք, երկու դար երևի պատմությունի, եթե կարող սխալվում եմ քիչ շատ կարող լինի, բայց ինձ թվում է այդքան է, ավելի շատ այդ թագնագետներից, խորագետներից են ինչ-որ բաներ վերցնել, ու այդ հոգեբանական իրանց այդ ամբողջ տեսություն ստեղծել, ներքին աշխարհ ուսումնասիրը, որ օգնեն մարդկանց վելուծեն և օգնում են մարդկանց, որ դուրս գան, ուղղություն են ցույց տալիս, որ դուրս գան։ Ստեղ այդ թագնագիտության, խորագիտության մեջ ավելի խորն են գնում, քան հոգեբանները, կարան մտնեն այդ մակարդակի, ու ոնց որ հիմնային պատճառներին են գնում ամենաարմատը, որտեղ մարդու տրավման առաջացել կամ ցավը ունի ինքը, կամ ինքը բավարար չի աշխարհից, երջանկություն է ուզում գտնում, չի բավարում, դրանից էլ է տրավման ստանում։ Այո, ինքնաբավ չլինելուց մարդը կարող է նույնիսկ ստրեսային վիճակում։ Դե մեծ մասը տենց վիճակում են, էլի, եթե չասեմ բոլորը, կարելի է նաև բոլորը օգտագործել, տենց ճշմարտություն կա, ամեն մեկը ուղղակի իր չափով, մեկը կա շատ է, մեկը կա քիչ է, բայց բոլորը ունեն խնդիրներ, ոնց որ այդ ամենաարմատը հիմքը որտեղից է գալիս, էլի, ոնց որ այդ պատճառների ամենահիմքը, դե շատերը որտեղ չեն հասկանում, այդ դնում են աստվածատեղ սաղի հիմքը, բայց քիչ ավելի խորանանք, ոնց որ այդ աստվածայինի հիմքը ինչի է տենց աստված արել, որ մենք խնդիր ունենանք, էլի, ավելի շատ տենց գնանք ավելի խորքը, այդ թագնագետ խորագիտությունը դրանա, տենց յոգայի ուսումնասիրությունները բավականին արել, ու տենց անվանեմ, էլի, յոգա, ոնց որ դա մեր ոգու հետ, հոգու հետ աշխատանքը, որտեղ յոգա բառը հին հայերենում յոգի բառն, արագ յ-ի է գրվել, գրապարում յոգի, որը նույն բառն է յոգա, որը նշանակում է միացում, մարմնի և ոգու միացում է տանում, որը միացնում է մեր մարմնական ոգին, այդ միացման ժամանակ, որտեղ մենք լավ չենք կարող միանալ, խնդիրներ են առաջանում, ու մեր խնդիրները շատեր դրանից են գալիս, դրա ուսումնասիրությունները երկար տարիներ, փորձեր, պրակտիկաներ, փորձեր և այլն, հենց հիմա 10 տարի է, հիմա դպրոցը կա, ու աշակերտներ նույնիսկ 10 տարի սովորող կան, որոնք 10 տարի են սովորում, այսինքն լուրջ ուսմունք է ու երկար տարիներ պետք է սովորի։ Հա, դե ամեն մեկ ինքն է ընտրում ինչքան սովորի, մարդ կա 6 ամիս է սովորում, մարդ կա մի տարի, կան որ 10 տարի են հասել, այս տարի հեսա ավարտն է լինելու 10 տարի հասածների, մի 7 հոգի 10 տարի արդեն հասել է, ավարտում են, 13-րդ տարին են ավարտում, չի նշանակում վերջացնում են, շարունակում են, էլի, դե նպատակը այն է, որ իրանք ամբողջովին ինքնաճանաչեն իրանց,
գտնեն իրանց իսկական երջանկությունը, էլի։ Այսինքն պետք է հոգու ու մարմնի ներդաշնակությունը գտնել, համատեղել ու բերել միաձուլման։ Ну, ասած հոգի արդյունքը, հոգին, մարմինը, էմոցիաները, մտքերը, հոգին, ոնց որ փող եւ ոգին, այլ ոգի էլ ընկածունքը փող համաձայնության բացարձակ ներդաշնակության կան։ Ну, это гаապարը, որ իրանք ներդաշնակության ցանկացած տրավմա, ցանկացած ցավ ներդաշնակություն դուրս է հանում, որ մենք կարողանանք հաղթահարենք այդ ցավերը, հասկանանք ինչի առաջացել է դրանք, ու ինչի մենք պետք է հաղթահարենք ու դեղանք երջանկության ներդաշնակության, էլի։ Դրան ոնց որ ճանապարհները ոնց գանք ու ոնց լուծենք, իհարկե դրանք երկար են, այտենց հեշտ չեն, ուզում եմ ասեմ, որովհետև շատերը ներկայացնեն, որ հեսա հոպ անեն ու վերջանում, հա։ Ну, пенсі, երկար տարիների աշխատանքա, բայց հասանելի, ամենակարևորը որ հասանելի է, բոլորը կարան հասնեն, ուղղակի երկար ջանքա պետք ամեն մակին, որ դա կիրառի, բայց երջանկության հասնելու համար երկար ջանքա պետք։ Դե երջանկությունը բանաձևելը յուրաքանչյուր մարդու մոտ անհատական է, մեկը երջանկություն գտնում է փողի մեջ, այսպես կոչված, մեկը երջանկություն գտնում է իր ընտանիքում, մեկը երջանկություն գտնում է չգիտեմ, հեռավոր ճանապարհներ կամ տուրիստական, հա, այս ճամփորդություններ կատարելով, այ երջանկությունը բանաձևելը մի փոքր տարբեր է յուրաքանչյուրի մոտ, այ պետք է գտնել այդ ներդաշնակ կապը երջանկության եւ մարդու, հա, միջև կապը պետք է գտնել ու ավելի երջանկանալ, կարծում եմ, չգիտեմ, ինչպես է ձեր ուսմունքը, ինչ է, ինչպես եք սովորեցնում, ինչ եք տալիս, հա, սովորողներին։ Նայեք, այդ որ դուք թվարկեցիք, դրանք ժամանակավոր երջանկություններ են, որովհետեւ վերջը որ փողս դու ասենք նպատակն է փող վաստակելու, ասենք թե վաստակեցիր մի միլիարդ ինչ-որ գումար, բայց վերջը վերջում դու նայում ես, դու անբավարար ես մնում, դա ոնց որ ինչ-որ մի էտապ է, որ դու պետք է հասնես, ու դրանով մեկը դու տեսնում ես այնլի ինչ-որ բան չի հերքում, էլի, այտեն դրանով չկամ ասենք ընտանիքում, ու ընտանիքը կազմում ես եւ այլ փոխհարաբերություններ, մեկ էլ տեսնում ես էլի անբավարար ես, էլի երջանիկ լր ամբողջական չես, ծանոթում ես ավելին, հա, կամ ցանկանում ես ճանապարհորդել ու ձեր թվարկածը, մեկը ճանապարհում ես, հետո լինի ինչ որ մնում է, որ մի բան էլի այն չի, մի թեթե բան մնում է, այ հիմա այնա որ ոնց որ դուք ամեն մեկը իր անկալում ու մի երջանկություն, դրանք ժամանակավոր անկալումներ են, որոնք ոնց որ քայլերը, որ ես առաջին ես քայլն է, երկրորդն, երրորդն, բայց կա ավելի հեռավոր տանող, որը ավելի մշտական է, որ այդ ապրումը մեր մեջ մնա, մենք դրանից դուրս չգնանք, այսինքն հասանք ինչ-որ նպատակի, հետո որ բավարարվեցինք, հետո մենք էլի անկում ենք ապրում, էլ որովհետև նպատակը հա հետո ինչ, ասենք հիմա ես միլիարդ ունեմ, հետո ինչ, թվում է մարդիկ, ով որ ճունի իր համար, դա վերջն է, բայց տենց չէ, էլի, ունես մեկը, դու անբավարար ես, որովհետև դրանով է իրոք խորքային երջանկությունը եկա չես ապրում։ Դա համար ոնց որ քայլերով տանում է ավելի խորքը, որ հասկանանք մենք ինչ է իսկական երջանկություն, ամեն մեկը ինքը պետք է դրան հասնի։ Ասենք իմ ասելով մենակ չի ասելը, հեշտ է ասում ես, բայց ինտելեկտուալ պլանը, բայց ներքից ինքը ապրի, որ հասկանա ավելի խորքային ինքնաբավությունը որն է, ու այդ դրան ինքը ձգտի ու հասնի, որ ինքնաբավ լինի, որ կողքիններին էլ դա այդ երջանկությունը տա, որ մեր հասարակությունը վերափոխի, որտեղ մեր հասարակությունը տարապանքի մեջ է գտնվում, այդ տարապանքներից դուրս գա, դա հիմա իմ ոնց որ գործունեությունը օգնել, դա ինչքան հնարավոր է ես կարող եմ ներդրվել, դա ովքեր պիտի լսեն, ինձ ընկալեն, շատ դժվար է ընկալելու պրոցեսը, որ ուղղորդել այդ բուն իրանց ներքին աշխարհի բացահայտմանը ու երջանկության կետին գտնելը, էլի, որ մշտական այդ մեջ այդ երջանկությունը արտացոլվի։ Այսինքն հասնել բարձր կետի, երջանկության բարձր կետին։ Կարծում եմ այդպես պետք է լինի, որ ինքը լիարժեք լինի, իրեն լիարժեք զգա։ Հա, որ անկումներ չապրի, ասենք այսօր միլիարդը վաստակեց, հետո կես միլիարդը ծախսեց, էլի անկումը մեջ ընկավ, որտեղ ոնց որ գնա։ Քիչ լինեն հիասթափությունները։ Հա, հիասթափություններ քիչ, չէ, դժվարություններ կլինեն, խնդիրներ կլինեն, այն չի որ խնդիրներ չի լինի, տենց բան չկա, որ մարդուն խնդիրներ չլինեն, բայց ինքը արդեն դիտակետ այդ խնդիրներին ուրիշ տեսանկյունն է, կարևորության աստիճանը պետք է հասկանա, ուրիշ բտեղ ունենի, որտեղ առաջնային ուրիշ բան է, տեսնի առաջնայինը, եթե դնում եք ինչ-որ բան, որը շատ անցողիկ է,
ինքը մեզ հա տարապանքի մեջ է գցել։ Այդ դուք փորձում եք օգնել մարդկանց, հա, երջանկություն գտնելու։ Դուք արդյոք ձեզ համարում եք երջանիկ ու ինչպես եք բանաձևում դա։ Ձեզ համար ո՞ն է երջանկությունը։ Դուք փորձում եք ուսմունքի շնորհիվ, հա, խորագիտություն, թաքնագիտություն, այս ուսմունքների շնորհիվ փիլիսոփայություն նաև, ինքը հենց փիլիսոփայական իմաստ է, հա, շատ ու շատ փիլիսոփաներ երջանկության մասին են խոսել, մարդու մասին են խոսել ու տվել որոշակի, հա, բանաձևեր։ Այ ձեզ մոտ ինչպես է երջանկությունը բնորոշվում ու ինչով է առանձնահատուկ ձեզ համար։ Նայեք, առաջինը, նայեք, որ ես ասեմ, ես երջանիկ եմ, բայց մարդիկ կմտածեն, որ խնդիրներ չունեմ։ Ես լիքը խնդիրներ կա, որ մարդ չկա, որ խնդիր չունի, որ խնդիրներ կա, որոնք պիտի լուծումներ տա ու տենց հեշտ չեն լուծումներ, ամեն մեկը իր մակարդակի խնդիրներ ունի, որին լուծում պիտի տա, տենց մարդ չկա։ Մեծ թե փոքր խնդիր։ Հա, կան, որոնք լուծումներ կան, բայց երջանկությունը այդ խնդիրներից կախված չի։ Մարդիկ մտածում են, որ եթե խնդիրներ ունես, ուրեմն երջանիկ չես կարող լինես։ Երջանկությունը ներքին ընկալում է, որ դու նույնիսկ այն, որ դու կարաս օգնես մարդկանց, դա շատ մեծ երջանկություն է, որ դու ինքն էլ այդ երջանկության հասնում ելի, որ դու կարում ես իրան ծանր վիճակից հանել, դժվար է շատ, բայց որ դու հանես ծանր վիճակից, իրա տրավմաներից, իրա խնդիրների լուծումների ճիշտ տեսանկյուններ տաս, որ ոնց ինքը կարանա լուծումները տա, կամաց կամաց էլի, շատ արագ չի, մի քիչ բոլորը շատ շտապում են, ուզում են արագ լուծումներ, կամաց կամաց, չինացիներն ունեն փոքր քայլերի արվեստը, որ իրանք նայեք նույնիսկ իրան տնտեսությունը ամեն ինչ փոքր քայլերով հիմա երբ աշխարհի առաջին տնտեսությունն են դառնալ շտով էլի, փոքր որոնք շատ հետամնաց բոլորը խնդում են Չինաստանի շատ երկեր, բայց շատ առաջ են, նրա համար փոքր քայլերի արվեստ են կիրառում, բայց գնում ենք առաջ, բայց ամեն օր փոքր քայլեր անենք, մինչև արևելք հասնենք, էլի մարդ պետք է քայլի։ Ու ամեն անգամ նոր խնդիր գալով իմ արդը, որ հաղթարում, ավելի երջանիկ ազդում։ Կարծում եմ, այո, հենց այդպես է, երբ որ փորձում է ինչ-որ մի անելանելի այսպես կոչված իրավիճակից դուրս գալ, ինքը իրեն ինքնաբավ է զգում այդ պահը։ Իհարկե, հա։ Ու լիարժեքությունն է գալիս։ Մարդիկ մտածում են, որ խնդիր չլինի, այդ ժամանակ երջանիկ լինի, ինքը այդ ժամանակ երջանիկ չլինի, պետք է ինքը հաղթարի ինչ-որ բան, որ երջանիկ լինի, դա շատ կարևոր բան է։ Մենք հաղթարելու ուժեղ պետք է լինել, որպեսզի հաղթարենք։ Դե պետք է հասկանալ, որ այդ ուժի աղբյուրը գտնել ու նաև իմաստության աղբյուր գտնել, որ լուծումներ գտնել, որտեղ ամեն մի խնդիր այն հին խնդրի պես չի, որ դու արդեն գիտես ոնց անես, դա արդեն հեշտ է, դա խնդիր չի լինի, դու արդյունքի լուծումը արա գիտես, որտեղ դու նոր խնդիր ես լուծելու, որ շախմատիստը ոնց է, ինքը երբիսի ավելի լավ շախմատ խաղա, պետք է ավելի իրանից ուժեղ շախմատիստի հետ խաղա ու տարվի, բայց ինքը նոր լուծումներ կգտնի դրանով։ Հաջորդ անգամ, ամեն անգամ պետք է ավելի դժվար խնդիրի լուծի շախմատիստը, ավելի դժվար շախմատիստի հետ խաղա, ավելի իրանից ուժեղ, որ ինքը առաջ գնա։ Հիմա մենք էլ երջանկության համար պետք է ավելի դժվար խնդիրներ լուծենք, որ գնանք երջանկության։ Կարծում եմ, դա կյանքը հենց շախմատի օրենքի նման է, նպատակասլացություն առաջ գնալու համար, որպեսզի դու չնահանջես ու քո հետ խաղացողի կամ անընդհատ մշտապես պայքարի մեջ լինես ու փորձես առաջ գնալ։ Կարծում եմ, սա հենց նպատակասլացություն ունենալն է մարդու մեջ։ Դե հույսը նաև չկորցնել, որտեվ հուսահատություն գալիս է, շատ դեպքում մենք ինչ-որ քայլեր անում ենք կյանքում ու նու չեն կարող լուծումներ տանք, մենք անհաջողությունների ենք հանդիպում, բայց մարդը պետք է երբեք հույսը չկորցնի, որտեվ այսօր էս անհաջողություն եղա, բայց չի նշանակում դա մշտական է, միշտ դատավճիռ չէ, հա, որտեղ օրինակ սաղորման իմաստումն է, մի հատ մատանի ուներ, որին վրա գրած ամեն ինչ կանցնի, սա էլ կանցնի, դրա համար պետք է հասկանանք, որ այդ դժվարությունները կանցնեն, մենք ուղղակի նույնանում ենք այդ դժվարության հետ ու չենք կարող դրանից դուրս գանք, մտածում ենք ինքը հավերժ մնալու է տենց, ու ոնց որ տուպիկային սիտուացիա հանգամանք է ստեղծում ու լուծումը չեն գտնում, որ ոնց դուրս գանք ու վատ ենք գնում, ոնց որ հիմա Հայաստան ոնց որ փակուղի է կանգնած, թվում է, ու բայց լուծում չկա, բայց հաստատ լիքը լուծումներ կան, ուղղակի մենք լուծումներ ընդեղ չենք մանգալիս, որտեղ կա։ Այսինքն պետք է գտնել ճանապարհներ ցանկացած իրավիճակում լուծումներ գտնելու համար։ Հա, այդ հավատը չկորցնել, հույսը չկորցնել ու գնալ առաջ, էլի ավելի խորանալ, էլի
ավելի խորքային լուծումներ տեղ մանգալ, մենք մակերեսային ենք մանգալիս, նո ցանկացած մարդը ավելի շատ մակերեսային մակարդակով է մանգալիս, համար խորքում չի տեսնում, որ ավելի պատճառները խորքում են, որտեղ կարելի է գտնել, էլի որ մեր ուղեղը մեծ մասը աշխատում է այդ կեղևի մասում, չէ՞, բայց ուղեղը ինչքան նայեք կարծվածք ունի, այն մեծ մասը ոնց որ չգիտենք ինչի համար, այլ մենք մտնենք մոտերապես էլ բացատրում եմ, որ հասկանալ լինի այդ ավելի խորքը մեր ուղեղին, որտեղ խնդիրներ կան, բայց այդ ուղեղի խորքը ավելի շատ մեր սիրտն է, էլի, որտեղ սիրտն էլ է մտածող օրգան, ուղղակի չենք ընկալում, իրոք ինքը ավելի շատ ներվային հանգույցներ բաներ ունի, որ կարա կծկումներ առաջանի, բացի կծկումներ նաև իմպուլսներ տան, որտեղ մեր ոչ միայն էմոցիաներ, զգացումներ, ապրումներ տա շատ ուժեղ, սրտից կանգա, ոչ թե ուղեղից, ու ինքը կարա շատ խնդիրների իրող լուծումներ տա, որը ուղեղը կարա ուղղակի ընդունի ու կատարի։ Այսինքն գտնել մեր խնդիրների, մեր զգացողությունների պատճառահետևանքային կապը ու դրանց լուծումներ տալ։ Հա, այդ պատճառահետևանքային գնալ ամենա խորքը, ինչքան գտնել որտեղից է գալիս, ակունքները։ Հա, ակունքին գնալ, հա, վերջերս գնացել ենք Վրաստան, գետեր սենց հոսում մեծ, այն Կովկասյան լեռներ ենք էլ գնացել, ու տենց մեծ գետի սենց բարձանում ենք վերև, ու ակունքին գցում, սենց մեծ սառցադաշտ էր, ու հենց սառցադաշտի տակից այդ ակունքը գետը, սենց հսկայական գետը ծնվում էր էլ միանգամից, սառցադաշտ էր, այդ ոնց որ հասնենք այդ ակունքին, որտեղից բխում է, պատճառը այդ ակունքի, այդ տենց մեր բոլոր խնդիրների պատճառը, ակունքը ասենք, իհարկե մարդիկ այդ անունը դրել են Աստված, բայց ամեն ինչ մենք ինչ չենք հասկանում, անունը դրում ենք Աստված, էլի, ես չեմ ուզում այդ բարձրացնեմ, բայց կա ամեն խնդիր, որ ոնց որ գիտությունը զարգանում է, ոնց որ առաջ կայծակը խփում էր, ասում են Աստված խփեց, կամի խփում էր, թե ասում են մարդը Աստված արեց, բայց մի քիչ հիմա մի քիչ զարգացել ենք, մի քիչ ուրիշ ենք, մենք էլի զարգանանք ու մի քիչ ուրիշ գցենք, ոչ թե այդ Աստծո ծածրացումը գնում, այլ մենք մի քիչ ուրիշ ձև ենք մոտենում հարցերին, այդպես։ Շատ լավ, այ խոսում ենք նաև ձեր խոսքի մեջ դուք նշեցիք սկզբում, որ նաև յոգայի միջոցով է այս ամենը արվում, ի՞նչ կապ ունի յոգան մեր այս խնդիրների, պրոբլեմների, մեր առօրյա կյանքի, մեր երջանկության հետ, որտեղ յոգայով այսօր շատ-շատերն են զբաղվում ու յոգան հատուկ ուսմունք է, որ դարերի վեր եղել է ու այսօր ավելի շատ են կիրառվում ոչ միայն աշխարհում, այլ նաև Հայաստանում, որտեղ Հայաստանում վերջին մի երևի 15-20 տարին արդեն յոգան եկավ ու բույն դրեց, այսպես ասած, ու շատերը յոգայով զբաղվում են, իրենց ներդաշնակությունը յոգայի միջոցով են գտնում։ Նայք, յոգան, դե ասեցի, միացումը նշանակում ոգու և մեր մտքի էմոցիաների մարմնի։ Ինքը հազարավոր տարիների պատմություն ունի, ինքը կարող է ինչ-որ մշակույթների մեջ առաջացել, ինչ-որ կրոնների շուրջ եղել, տարբեր մի հատ չի էլի, շատ կարող է 10-100 կրոնների շուրջ եղել արևելքի։ Ինքը ոնց որ մարմնի, մտքի, հոգու ներդաշնակության բերելու ճանապարհ է։ Իհարկե Հայաստան մի քիչ սկզբի տարիները, որ եկավ, ավելի շատ մարմնական ֆիտնես էր ընկալվում, որպես մարմինը գեղեցիկ լինի, առողջ լինի, հարեն և այլն տարբեր տենց բաներ, կամ ինչ-որ առողջական մենակխնդիրներ լուծեն, բայց ինքը մենակ առողջական, ֆիզիկական առողջության մասին չի, ինքը նաև մեզ մտավոր առողջության մասին է և հոգեպես առողջության, որտեղ դրանք փոխկապակցված են շատ, առաջինը հոգեպես առողջությունը, հետո մտավոր և հետո ֆիզիկական, որ մենք ներդաշնակ լինենք թե մարմնով, թե մտքով, թե հոգով, մենք մեզ հետ ներդաշնակ լինենք, ամենակարևորը մեզ հետ ներդաշնակ լինենք, դե դրանից արդեն մենք Աստծո հետ էլ ներդաշնակ կլինենք, այդ կարևոր է։ Հաջորդ ամենակարևորը, որ խնդիրը յոգային մեզ տանել այդ աբսոլյուտի երջանկությանն է, հիմա մարդիկ տարբեր անվանում են տալին, պայծառություն, լուսավորում և տարբեր ավելյան անուններ կան, բայց այդ բառը ես թարգմանում եմ, որ պիտի հասկանանք, որ դա երջանկությունն է, որ մենք այդ երջանկության, իսկական երջանկության հասնենք, որ մեր բոլոր գործունեության մեջ, թե հիմա զրուցում ենք մենք երջանիկ լինենք,
թե ասենք հաց եք ուտում երջանիկին, թե ինչով ուզում եք զբաղվեք, որ դու կարանաք ինքնաբավություն ստանաք դրանից, խորքային ինքնաբավություն, որ դուք շատ գոհ լինեք ձեր գործունեության մեջ, որ դուք այդ գործունեությունից մի քայլ առաջ դնաք, որ ինքդ ձեզ աչքերին հայելով նաև ավելի լավ լինի, ոչ թե նարցիսիզմ, այլ որ իրոք կարանաք ինչ-որ մի բան լավ լինի, որտեղ մարդիկ ինչ-որ գործ են անում, հետո բողոքում են իրանց գործի մասին, դժգոհում են, չգիտեմ, չարչարվում են, տանջվում են, ինչ-որ փող են աշխատում, բայց դժգոհության մեջ են, որ իրանք ուրիշ մոտեցումը փոխեն, եթե տենցը գործը, իրանք դեռ իրանք գործը փոխեն, գտնեն նրանց, որ իրանց ինքը իրանցով դա կարում են շատ ուրախանեն, էլի շատ բավարար լինեն, ավելի լավ ոնց որ դրա մեջ խորանան, իրանք ավելի կյանքին հանգամանքներին դիմադրողություն լավ կլինի, որտեղ հա դժգոհում են, ինքնակայքայում է դա տանում, էլի ու ավելի բավարար լինի։ Հիմա այդ յոգայի խնդիրներն են, այն որ մարդը ներդաշնակության այդ գագաթնակետին հասնի, ու դա երկար աշխատանք է, դե ֆիզիկական վարժություններ էլ կան, էմոցիոնալ վարժություններ էլ կան, մտային էլ կան, հոգևոր էլ կան, հոգեկան աշխարհի հետ աշխատող վարժություններ էլ կան, որ փոխադարձ փող իրար ըմբռնող ներդաշնակության կան։ Ես մի քիչ գիտության տեսանկյունից էլ մի հատ բացատրեմ, էլի ինչա, նայեք քվանտային ֆիզիկա կա, կարող մի քիչ բարդ լինի, բայց հիմա այնքան են դրա մասին խոսում, որ բանա ոնց որ մասնիկը միշտ ընկալում ենք մենք մասնիկ, ասենք էլեկտրոն ընկալում ենք, որ ինքը մենակ մասնիկ չի, նաև ինքը դաշտել է, ալիք էլ է, որ բաց են թողում, ասենք եթե դիտարկում են ինքը գտնում ոնց որ շարիկա, կպտնում է մի բան, որ չեն դիտարկում, ոնց որ ինքը ալիք է, ասենց ալիք պես է գտնում։ Հիմա նաև սուպեր պոզիցիա, սուպեր դիրքի մեր գաղափարը կա, որ մենք սուպեր դիրք ունենք, որ բոլոր մեր մյուս հանգամանքները, ինչքան կա այդ շարիկի, մեր դիտարկումով կարող ամենտեղ ընլինք, ու քվանտային ֆիզիկան տես գաղափար։ Հիմա մենք էլ, երբ որ այս սուպեր դիրքը վերցնենք, մենք նույն այդ ասում ենք աստվածային ամենակատարյալ վիճակն է, մենք ցանկացած որակ, ցանկացած դիրքում կարող ենք, ուղղակի մարդիկ ոնց որ ջանք չեն գնում, իրանց գիտակցություն, որ իրանք չեն կարա երջանիկ լինեն, կամ չեն կարա ինչ-որ բան անեն, կամ չեն կարա փող աշխատեն, նույնիսկ տեղը սկսեմ, կամ չեն կարա առողջանան, իրանք այդ դրանով արդեն որոշում են իրանց դիրքը, իրանք դիրքը որոշված չի սկզբանե, իրանք են այդ սուպեր պոզիցիայի քվանտային ֆիզիկա, իրանք են իրանց պեսիմիստ մտքերով գցում իրանք ընդեղ, ու դրա շուրջ պտտում, ու տեղ դիտարկում, որ դրանից դուրս իրանք չեն կարական, ասինքն ինքը չի կարա այլ փող աշխատի, ասինքն ինքը մտածում է, որ իրա աշխատած գումարը, ասենք, չգիտեմ, 300 000-ից էլ չի անցնի, ու ինքը տեղ իրան սահմանափակում է, էլի ինքը կարող ձգտում է, բայց ինքը չի հավատում դրան։ Այսինքն դու պետք է քեզ ծրագիր տաս, որ հա, բայց խորքային, խորքային ծրագիր, որ դու կարող ես եւ շատ գումար աշխատել եւ այս խնդիրը կարող ես լուծել, իհարկե ոչ գումարային մասին է խոսքը, կարող ես այս խնդիրը լուծում տալ եւ ընտանեկան խնդիրները եւ ընկերական շրջապատում եւ աշխատանքային գործունեության մեջ յուրաքանչյուր ունենում են տարատեսակ խնդիրներ, անխուսափելի են նախ խնդիրները, որտեղ ամեն ինչ հարթ ու հաշ չի գնում այս կյանքում, ու լինում են երբեմն տարաձայնություններ ցանկացած պահի, ցանկացած հաճախակի են լինում, ու պետք է ավելի խորքային դիտակցել, ու պետք է քեզ ծրագիր տաս, քո մարմնին, քո մտքին հասկանաս, որ դու բոլոր դու այս դիրքից կարաս հելնես, դու ուրիշ դիրքի մեջ գնես, ուղղակի մենք էներգիան մարդու չի հերիքում, այսինքն ներդաշնակություն, էներգիան ներդաշնակության հետ կապ չի հերիքում, որ այս դիրքից իրան հանի, ինքը արտաքինից ուզում է դա չլինի, դրա համար ոնց այդ ոնց որ քվանտային ֆիզիկան ասում է, որ կարա ցանկացած դիրք լինի, ուղղակի էներգիան, որ մեր հերիքի, մենք կարանք ուրիշ դիրքեր ընտրենք, նույնիսկ ամենակարևորը, որ մենք ընտրենք այս գանկ այս ամենակարևոր դիրքին, որ բոլոր դիրքերը մեր գործունեության տակ է, ոնց որ դրա այդ նպատակը նաև այդ իմ դասերի հենց դանա, որ գան այդ սուպեր պոզիցիան, ռուսերեն բառը, այդ ամենակարևոր միջավայրը, որ ասում ենք աստվածային վիճակ։ Այդ հերիվս վերջին հարցը ձեր խորհուրդը այն մարդկանց, ովքեր ունեն խնդիրներ, ովքեր ունեն բարդ ու անելանելի վիճակների մեջ են այս պահին գտնվում, ինչ կմաղթեք, ինչ խորհուրդ կտաք նրանց որպես թաքնագետ եւ խորագետ։ Նայեք, ամենակարևոր բանը մարդը որ հասկանա, որ մարդ միշտ խնդիրը գցում է ուրիշի վրա, ասում է այս ամենը երբեք չի ընդունում իր սխալը, հա,
այս ամեղավոր են, ամեղավոր է, սա կնչին, իրա առողջության խնդիրա, ֆինանսական խնդիրա, էմոցիոնալ խնդիրա, հարաբերությունների խնդիրա, կարևոր չի ինչ խնդիրա, ընկերական խնդիր, ամեն խնդիր, ինքը միշտ պրոյեկտում է դիմացինի վրա, որ հետի որ չլներ, ես չեր լինի, տենց, նու առաջինը, որ հասկանանք այդ խնդիրի մեր խնդիրն է, ոչ թե դիմացինի խնդիրն է, ու մենք պետք է լուծենք ու պատճառները մենք ենք ստեղծում, որ տենց դիմացինն է գալիս մեր։ Երկրորդը, որ պետք է հասկանանք, որ անլուծելի խնդիր չկա, չկա իրոք, չկա տենց խնդիր, որ անլուծելի լինի։ Երրորդը, որ հասկանանք, որ մենք այս աշխարհ եկել ենք, որ այդ խնդիրները լուծենք, ոչ թե հիասթափենք։ Այդ է ամենակարևորը, որ եկել ենք այս աշխարհ, որ այդ խնդիրները լուծենք ու լուծումներ գտնենք, ու մշտական պետք է ոնց որ ինքնազարգացման գնա, այսինքն մարդը պետք է, ասենք մարդիկ դպրոցավարտում են, էլ չեն ինքնազարգացման զբաղվում, դպրոցական ինստիտուտ ավարտեցին, էլ շատ քչերն են, մի փոքր ման, այսինքն մենք պետք է մշտական ինքնազարգացման զբաղվենք, ու դա կարևոր բան է, որովհետև ինքնազարգացումը մեզ նպատակենա, որ կարողանանք իրոք խնդիրներ լուծենք, որովհետև դպրոցական այդ մակարդակի գիտելիքը կամ ինստիտուտի դրա չի բավարարի։ Դրա համար ինքնազարգացման պետք է բոլորը զբաղվեն, կարևոր չի ինչ մակարդակի գիտակցության մարդիկ են, բոլորը պետք է ինքնազարգացման գնան, քիչ հասկանան, որ դա իրանց կարևոր է, որպեսզի խնդիրներ կարողան իրոք լուծեն գտնեն, որովհետև խնդիրների բոլոր պատճառները մեր մեջ է, ոչ թե դրսում է։ Այդ ամենադժվար ընկալելի երևույթն է, որ մենք հասկանանք, որ խնդիրների պատճառը մեր խորքում է, մեր ներսից է գալիս, ոչ թե դրսից, ու չգցենք ուրիշների վրա, հիմնական մասը, որ ինչ-որ դիմացին է գցում, ինչ-որ մասն էլ ասում է Աստված է։ Սյո, Աստված տենց ուզես, դրա համար տենց եղավ, իրա դերը չի մանում, եթե Աստված ուզեր, դու այդտեղ չես լինի, ինքը կաներ առանց քեզ ամեն ինչ, էլի, այդտեղ հասկանանք, որ մեր դերը շատ կարևոր է, մենք առաջնային, մենք ենք մեր կյանքի համ դերասանը, համ ռեժիսորը, համ սցենարիստը։ Այդ մենք ենք կառավարում մեր։ Այդի ամենակարևոր տեղն է, որ մենք ենք սցենարը գրում մեր, այն որ ասեցի սուպեր, բայց մենք ենք սցենարը գրում մեր անգիտակից մակարդակի վախերի ու կամ էլ ինչ-որ ցավերի, տրամաների հիման վրա, մենք ենք ռեժիսորությունը անում, ոնց անենք, ու մենք ենք այդ դերը խաղում, ու մենք ենք մեզ վարձատրում, հա, նաև է դերի պրոդյուսերն ենք մենք, վարձատրողներն ենք մենք, մենք ենք մեզ վարձատրում, մենք ենք խաղում, ու մենք ենք դիտորդը նաև, այդ սա բոլորը մենք ենք, և ուրիշների վրա պետ չի գցել, այդ ամենադժվար տեղնա, որ երբ որ հասկանա մարդը, շատ բան կփոխվի, արդեն այդ առաջին մեծ քայլնա, որ հասկանա բոլոր բաներ, համ դիտորդն է ինքը, համ դերասանն է, համ պրոդյուսերն է, համ ռեժիսորն է, համ ֆինանսավորողն է։ Անպայման պետք է իսկապես գիտակցել, հա, իր հետ կատարվող ցանկացած խնդիր, ցանկացած իրավիճակ ու դուրս գալ պատվով ու երջանիկ ժպիտով, ես այսպես եմ կարծում։ Հա, շատ բարի, դրա համար ոնց է դա սովորացնել է, պետք նույնիսկ ասում եմ, որ մի հատ այսպես պրիմիտիվ կոպիտ կարող ասեմ, սեքսով զբաղվել, մարդիկ գիտում են, բնազդով պետք է կարանան բոլորը դա անեն, տենց չի լինի, մարդը նույնիսկ դրան պետք է սովորի, իրոք դա սովորել է պետք, որովհետև մենք բնազդներ չունենք, հեռացել ենք, մենք մարդը գիտի տենց այդտեղ սովորելու բան չկա, առհասարակ երջանիկ լինելու համար ավելի շատ է պետք սովորել, դրա համար ոնց որ դպրոցը, որ ոնց որ հիմնվել է ու իհարկե մենակ ես եմ հլը դա որ դասավանդում, ցավոք սրտի հլը դասատուներ շատ քիչ կան, որ կարան օգնեն, որ օգնեն մարդկանց հիմնային այդ իրանց խնդիրների լուծումներ տան, որ իրանք հասկանան, որ իրանք կարան բոլոր լուծումներ տան, իրանք կարան իրանց կյանքի սցենարը գրեն, իրանք կարան ռեժիսորը լինեն, իրանք նաև կարան ամեն դերն էլ իրանք լինեն, ցավոք սրտի այդ քչերն են դա ընդունում ու գալիս դպրոց, դրա համար մեծ ուրախությամբ ուրախ կլինեի, որ շատ մարդիկ ավելի գային և դրանով սովորեին։ Շնորհակալ ենք ձեզ, ձեզ երջանկություն ենք մաղթում ու թող այդ երջանկությունը փոխանցվի նաև ձեր շրջապատում, որտեվ եթե մենք երջանիկ լինենք ու կկարողանանք երջանկացնել մեր շրջապատի մարդկանց, աշխարհը կփրկվի։ Շատ շնորհակալություն հյուրականչելու համար, նաև ես ձեզ եմ երջանկություն ցանկանում, ձեր բոլոր մոտիկներին, ձեր ստուդիային,
հայ ժողովրդին, մարդկությանը, որ իրոք, եթե բոլոր մարդկությունը հասնեն երջանկության, ոչ պատերազմ կլինի, ոչ հիվանդություններ կլինեն, ու մարդիկ շատ ինքնաբավ կլինեն։ Անպայման, շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր զրույցի համար, ձեզ հաջողություններ ենք մաղթում ձեր ոլորտում։ Շնորհակալություն նույնպես։